Հացած է 70 երաժիշտներից 15 երկրից մեզ ժամանած, ինքը ինչ է ինքնին նաև նորություն է և փորձելու ենք սրանով նաև աշխարհին ցույց տալ, որ Հայաստանը նորարարական երկիր է և մեր մոտ այն ընկերությունները ու այն պոտենցիալը հենց IT շուկայում, որ կա, փորձում ենք արվեստով դա աշխարհին ցուցադրել։ Սա լինելու են հիմնական, այսպես ասած, մեսիջը ամբողջ աշխարհին, իսկ ընդհանուր կոնգրեսի ժամանակ իհարկե ունենք շատ հետաքրքիր քննարկումներ, մեզ են միացել աշխարհի տարբեր երկրներից առաջատար IT ոլորտում ընկերությունների ղեկավարներ, որոնք ընդհանուր խոսալու են գլոբալ շուկայից, այն ինչպես IT-ն զարգանում ամայն աշխարհում, և իհարկե դա շատ կարևոր է, որ այս ամեն ինչը տեղի ունենում Հայաստանում։ Վագախմբի կազմում կարող եք տեսնել երաժիշտներին 14 երկրներից, որտեղ որ կայացել է WCIT-ն, սկսած 1978 թվականից, 14 երկիր և 15 երկիր Հայաստանն է, ունենք փայլուն երաժիշտներ, բայց նաև ոչ միայն երաժշտական գիտելիքները և տաղանդն է հանդիսատեսը, որ հրավիրել ենք երաժիշտներին Հայաստան, այլ նաև իրենց տեսլականը, որ IT-ն մեր կյանքը փոխում է և այն ծրագիրը, մոդելը, կոնտենտը, որը որ մենք աշխարհին ուղարկելու ենք Հայաստանից, որ ունենք արհեստական տաղանդ ձևաչափ, դա կլինի հենց այդ համերգին, որը որ ես կարծում դուք նաև դե լսեցիք, որ արհեստական բանականությունը գրում է, մոդելավորում է հայկան երաժշտություն, այսինքն դա կոնցեպտի մեջ, 21-րդ դարի կոնցեպտի մեջ դա էական թռիչկա ու մեծ բան կարա փոխի, բայց Հայաստանը հանդիսանում այն երկիրը, որը որ ունի շատ հստակ պատկերացում, ունի արդեն շատ մեծ հաջողություն այդ արհեստական բանականության կոնցեպտի մեջ, որը ուղղված է ավելի շատ դեպի արվեստ։ Կարծում եմ մեր դեպքում արվեստագետի երաժշտի դերը ինչու՞ պետք է կանա։ Եվ դուք ինչպես եք գնահատում որպես դիրիժոր կենթանի կոմպոզիտորի ստեղծագործությունը, թե արհեստական բանականության։ Ես դրա համար չեմ փորձում ասել, որ դա ստեղծագործություն, դա մոդել է երաժշտության։ Մեր, գիտեք, IT-ն տենց շատ երկար կարելի է խոսել և միշտ արվեստագետները ասել են, որ դա արվեստ, իհարկե դա մարդու մասին է, ոչ մեկ չի ասում, որ արհեստական բանականություն լինելու ավելի լավ է, ես դա ամեն դեպքում դա չենք պատկերացնում ու նույնիսկ տենց չենք մտածում, բայց դա կարող է փոխել մեր կյանքի որակը, այսինքն եթե տեսեք, այսօր Հայաստանը այն երկիրն է, որ WCIT հաջողության պատմության շուրջ ստեղծում արվեստ, նվագախում, դա IT-ի շնորհիվ, դա արհեստական բանականությունը, դա այն 21-րդ դարի մարտահրավերն է, որ կարող է փոխել մեր կյանքը, մենք պետք է կարողանանք հասնել, թե մենք ինչ ենք ուզում։ Մենք պատկերացնում ենք, որ իհարկե ոչ մեկ չի համատելու բանականությունը Մալերի երաժշտության հետ և Խաչատրյանի, Բաբաջանյանի, բայց դա ինչ-որ ձևաչափը, որը որ իսկապես մեզ դա այսօր պետք է և ես էլ եմ գրկնում, ես շատ չեմ հասկանում ընդհանրապես այս ոլորտից, բայց մի բան եմ գիտակցում, որ այդ ամենակնարկվող թեման, քանի որ արհեստական բանականությունն IT, պրոգրես և Հայաստանը, ուղղակի այդ ամենակնարկվող թեմայի մեջ առաջարկում է շատ հստակ ֆորմատ և նորություն, որը որ արվեստի մասին է։